ակնթուրքերի 2019 թվականի դրույքաչափի սահմանելու մասին զեկուցող Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի եկամուտների հաշվառման և գանձման վարչության պետ Արմեն Հարությունյան։ Մինչև պարոն Հարությունյանի զեկույցը ես կուզենամ երկու բառով անդրադառնալ, հա, օրակարգի այս հարցին։ Շատ լավ գիտեք, արդեն ծանոթ եք, որ որոշ տուրքեր այս կետով մենք Երևան քաղաքում, հա, բարձրանում են, բայց քանի որ մեր քաղաքականությունն է աջակցել մանր և միջին բիզնեսին, ուստի ես առաջարկում եմ մենք հունվարի 15-ին, հա, հնարույնս շուտ արտահերթ նիստ ունենանք և այստեղ սահմանենք բացառություններ մանր և միջին բիզնեսի համար, այն է մինչև 58.3 միլիոն դրամ տարեկան շրջանառություն ունեցող բոլոր կազմակերպությունները կազատվեն, հա, այն բարձրացումներից, որոնք տեղի կունենան այս կետով, այսինքն իրենք կշարժվեն 2018 թվականի այդ կետերով։ Այնպես որ նաև ուզում եմ նշել, շատ կարևոր է, որ մենք ճիշտ է հունվարի 15-ին կամ 20-ին, հա, մեր նիստը կանենք, բայց մեր ընդունված որոշումը կազդի հունվարի 1-ից, կլինի հունվարի 1-ից, այնպես որ անհանգստանալու ընդհանրապես կարիք չունեն, բոլոր այն ձեռնարկությունները, որոնք 58.3 միլիոնից տարեկան իրենց շրջանառությունը ավելի ցածր է։